Պատմությունը եղել է այն, որ ռազմական նագավառում տարած հաղթանակների արդյունքում առաջարկվել էին կարգավորման տարբերակներ, որոնք ենթադրում էին Արցախի հանրապետության կամ անկախությունը հանրաքվեի միջոցով, կամ էլ Հայաստանի հետ միավորումը Քիվեսյան փաստաթղթով, որը չգիտես ինչի ձեր իշխանության մոտ չկար, եւ փոխարենը տպել եք մի հատ թղթի կտոր, պամֆլետիկ, եւ խախտելով բանականության բոլոր օրենքները, եթե չկար, ինչ գիտեք որներ բովանդակությունը, եթե կար, ուրեմն այդ բովանդակությունը տպեիք։ Եվ իդեպ Տիկին Կարապետյան, հիշեցնեմ, որ դուք ասում եք մենք վավերացնում ենք Հռոմի ստատուտը, որ Ալիևին քրեական պատասխանատվության ենթադրենք։ Հենց ներողություն, պատասխանատվության ենթարկեցնենք։ Հենց այդ հարցին ընթացք տակ, այդ ժամանակ կպատասխանեմ ձեր մյուս հարցերին։ Իսկ հիմա անցնեմ ավելի լուրջ թեմաներին։ Աշխարհը փոխվել է, վերադարձել է նրան, ինչպես 1000 տարի հետ անկել։ Գործում է խաղաղություն ուժի միջոցով այդ սկզբունքը, եւ դրա մասին հայտարարել է հստակ։ Միացյալ Նահանգները իրենց հարցերը ըստ տարածաշրջանում փորձում են լուծեն ուժի միջոցով, դրա մասին հստակ հայտարարելով, որ միջազգային իրավունք չկա, միջազգային իրավունքը բարոյականության կամ միջազգային հարաբերություններում իմ պատկերացումներն են։ Իսրայելը վերջերս հայտարարեց, ասեց անկախ նրանից, թե ինչպիսին կլինի հանգուցալուծումը, մենք միևնույն է որևէ դեպքում չենք թույլատրի, որպեսզի Իրանը ունենա միջուկային զենք, հայտարարեց, որ Գազայում մենք չենք համաձայնվի առաջարկած մոտեցումներին, ռուս-ուկրաինական պատերազմը, էլի որևէ նենց հստակ միջազգային օրենքներ չկան, գործում է ուժի իրավունքը, ուժեղի իրավունքը, եւ այս պայմաններում հայտարարել, որ բանակը մեր անվտանգային համակարգի ամենակարևոր գործոնը չէ, հարց է առաջացնում, այդ ինչից որոշեցիք, թե ով պարտադրեց, որ դուք այդ հայտարարությունը անեք, վերջը չմոռանանք Նիկոլ Փաշինյանի կիրթ եւ կառուցողական գործընկեր Ալիևի հայտարարությունները, որ Հայաստանի միլիտարիզացիան մենք չենք հանդուրժի անկախ նրանից դա սահմանին գտնվող զորամասը, թե թիկունքային զորամասը։ Սա է, այլապես չես կարող բացատրել, այդ ինչ հայտարարություն է, ինչ օգուտ տվեց այդ հայտարարությունը, ինչ էր ուզում ասել Նիկոլ Փաշինյանը, ում էր գնում այդ ուղերձը։ Ասում եք մեր իշխանության ժամանակ, ձեր իշխանության ժամանակ, ահա այսքան գումար է հատկացվել սպառազինությունների ձեռքբերմանը։ Պատկերացրեք մարդ, չէ, ընտանիք ամուսնացել են, ամեն տարի ինչ-որ մի բան առնում են, չգիտեմ, երեխան մեծանում է, համակարգիչ են առնում, կամ բազմոցը մաշվում է, նոր բազմոց են առնում, որոշակի գումար ես ներդնում քո տան բարեկեցության համար։ Նմանապես եւ բանակը, չէ, որոշակի գումար ես միշտ ավելացնում բանակի մարտունակությունը պահելու համար, շարքից դուրս եկած զենքը փոխարինելու համար, բայց եթե հանկարծ տունը մի առասցե Աստված հրդեհ է ընկնում, դու չես կարող մի օր մի հատ բազմոց առնես կամ մի տարի, մի օր մի քիչ ավելի հարթ հեռուստացույց առնես, պետքա ոչ թե ծախսես այնքան, ինչքան նախորդ տարի, այլ պետք է ավելի շատ ծախսես, որպեսզի գաս այն մակարդակի, որը դու ունեիր մինչև հրդեհը։ 20 թվականի պատերազմը այդ հրդեհն է։ Տեսեք մեր բանակի արսենալին ինչքան վնաս է հասցվել։ Չեմ ուզում ասեմ, մի հատ նայեք Բաքվի ռազմավարների պուրակը, ասեք Ադրբեջանի նարատիվն եք առաջ տանում, բայց մեր զենքի զինամթերքի էական պաշար անկորավ, ոչնչացվեց, անցավ Ադրբեջանին 20 թվականի պատերազմից հետո։ Պարզ չի, որ մենք պետք է ոչ թե նախորդ ընթացիկ տարիների կատարած ծախսի հետ համեմատենք մեր տվյալ տարվա, նախորդ տարվա ռազմական բյուջեն, այլ պետք է հասկանանք այն կորցրածը լրացնելու համար համարժեք ինչքան միջոցներ պետք է գնենք։ Համեմատեք ինչքան են կորցրել, համեմատեք ինչքան է կազմում ռազմական բյուջեն։ Ոչ թե համեմատեք նրա հետ 2005 թվականին ինչքան է ծախսվել, որովհետև 2005 թվականին ծախսվել է ավելացնելով 2004, 2003, 2002-ի վրա։
մեծացել է, քայլալ քարը ամելացել է, այստեղ զրոական կետից ենք սկսում։ Եվ հետո մյուս խնդիրը, այդ որ առնում ենք, գիտեք, մի տեսակ ռազմական, չգիտեմ, գազանանոց ոնց է լինի, չէ, գազանոցում ոնց է քայլում ես, այստեղ ընդհանրենք ամուրյան վագր, մի քիչ ենքում աֆրիկյան փիղ, մի քիչ ենքում ասիական կամ չգիտեմ, եվրոպական գայլ։ Հիմա սուսուր նայում է զենքը, զենքը որ գնել ենք, հնդկական, իրանական, ֆրանսիական, ռուսական, առանձին կարող է իրանց դասի մեջ լավագույնն է։ Բայց պատահական չի, չէ, ՆԱՏՕ-ի ստանդարտ, Վարշավյան համաձայնագրի ստանդարտ, վստահ եմ ինչ-որ մի հատ ստանդարտ էլի ինչ-որ միտեղ կլի մի պաշտպանական համակարգի։ Արդյոք այդ զենքերը, որոնք գնվել են, իրանք ամբողջական պատկերի մեջ են գրվել։ Արդյոք այդ զենքերը հնարավորություն են տալիս զենքերի բազմազանությունը, մատակարարման հարցերը լուծել, փոխարինելիության հարցը լուծել, համատեղելիության հարցը լուծել։ Իչապես պատահական չի, չէ, որ թուրքերը երբ S-400-ը գնեցին, ՆԱՏՕ-ի արձագանքն ինչ էր, ոչ թե որ ինչ-որ մի քանի հատ համակարգ են գրել, այլ որ նաև համատեղելիության խնդիրն է լուծվում եւ ամբողջ ՆԱՏՕ-ի պաշտպանության հարցն է դառնում հարվածի տակ դնում։ Ուսուցման խնդիրն է գալիս, թե չէ ստեղ, ելի եմ ասում, ինքը համատեղելիության մեջ է այդ ամեն ինչը գեղեցիկ։ Սուշին համեղ է, խաշն էլ է համեղ, բայց որ սուշին լցնում ես խաշի մեջ, բարի ախորժակ, կուզեի տեսնել, թե ով դա կուտի։ Մյուս խնդիրը, այդ Su-30-ների հարցը։ Ինչ եմ նախորդ ասում, այս համատեղելիության խնդիրը կա, արդյոք ռազմական դոկտրինի հաշվի առել եք, որը բերել եք, թե չէ։ Որտեւ այդ փորձը ունենք մենք։ Զենք եք գրեն, միլիոններ եք ծախսել, մի օր չի թռել։ Ասում են, այնքան լավն է այդ զենքը, այնքան ժամանակակից է, այնքան սիրուն է, նենց սիրուն է այդ ինքնաթիռի մեջ նստած սելֆի ստացվում։ Գիտեք, մի հատ հին բարի անեկդոտ եմ հիշում, որ մեկը իր երեխուն տանում է հատուկ կարիքներ ունեցող երեխաների դպրոց եւ սա էլ հետո գալի պատմում է։ Կամ լավ, երեխուն չէ։ Մեկը տանում է ինչ-որ ժանոցին հարցնում են, էլի ասում են լավն է, հա ասում է, չէ, երեխու մասին չէ, դրա համար եմ ասում։ Օրինակը կապ չունի, հետ եմ բերում։ Որ ասում է, հա, լավն է, այս ամեն ինչը։ Բայց պետքա ջուր լցնենք մեջ։ Հասկանում եք։ Անեկդոտ է, դրա համար եմ ես չեմ ուզում, որ վիրավորական թվի։ Լավ, ասում հա մենք այնտեղ ջրագնդակ ենք պարապում, թռիչք բանա, ջրացած, եթե լավ պայենք ջուրը կլցնեն։ Այդ առնելու սպառ չի որ պետքա միասին առնես։ Հələ պատկերացեք մեկը իր երեխու համար PlayStation առնի, առանց այդ դիսկերի։ Ակնհայտ է, չէ՞ որ դու բացասական ազդեցության կանգնես։ Բայց ո՞նց կարելի է գնել մի բան առանց իր հրթիռների։ Բա ինչի համար էիք գնել։ Ընդ որում, եթե դուք սա գնաց լինեիք 20 թվականի օգոստոսի 10-ին, կռիվս 20-ին էր սեպտեմբերի 28-ին, կասեի հա չեն ասցրել, բայց տարի ու կես է անցել, չէ։ Բա տարի ու կեսվա ընթացքում բերել եք, բա ինչի չէիք բերել։ Բա պայմանագրի մեջ ինչի չէիք նշել, որ լավ մի ամիս հետո է գալի այդ հրթիռները։ Ամեն դեպքում բանակի կառավարումը իրոք բազմաթիվ հարցեր է առաջացնում, թե հետքի վերջի հոդվածը, որ զենքը կա, զինամթերքը չկա, ինչի զինամթերքը որ կա, զենքը չկա, թե խաղաղ պայմաններում կորուստների հարցը։ Դա նշանակում է, որ պետք է առերեսվեք ճշմարտության հետ եւ լուրջ վերաբերվեք բանակին եւ մեր անվտանգությանը։ Գեղեցիկ հեքիաթներ հորինելով, թե մենք հեսա խաղաղություն, փախլավա կամ հալվա իչքան էլ ասեք, Բերանը դրանից չի քաղցրանում։ Խաղաղությունը պարտադրվում է։ Բարի կամքով երկու երկիր իրար հետ խաղաղություն չեն կնքում։ Կամ մի կողմն է պարտադրում, կամ էլ ուժերի հավասարակշռություն է տեղի ունենում եւ որևէ մեկը չի ցանկանում այդ խաղաղությունը խախտել։
Իսկ ինչ շաբերում է խաղաղության պայմաններին, քանի որ Տիկին Կարապետյանով սկսեցի, իր խոսքերով էլ ավարտեմ։ Հիշում եք դուք, որ հմեկով բանավեճի ժամանակ ասացիք, այդ 200 ԵՄ դիտորդները խաղաղություն հաստատեցին։ Մի հատ խնդրեմ կողմնորոշվեք, այդ 200 հոգին են խաղաղություն հաստատել, թե թրիփը։ Շնորհակալություն։